Ամենահարուստ իսպանացի դերասան Մարիո Կասասն է։ Մանկության տարիներին նա երազում էր ոստիկան դառնալ, բայց ի վերջո դարձավ Իսպանիայի ամենագեղեցիկ դերասանը։ Մարիոն ծնվել է սովորական իսպանական ընտանիքում։ Հայրը շինարար էր, մայրը տնային տնտեսուհի։ Երեխա ժամանակ իրեն ավելի շատ գրավում էին հրշեջի, փրկարարի ու ոստիկանի մասնագիտությունները։ Բայց իր արտահայտիչ արտաքինով այնքան էր տարբերվում, որ արդեն դպրոցական տարիքից նրան նկատեցին մոդելային գործակալությունները և սկսեցին հրավիրել գովազդներում նկարահանվելու։ 20 տարեկանում արդեն դուրս էր գալիս պոդիում, երբ նրան նկատեց մի գործակալ և առաջարկեց կինոյում նկարահանվել։ Առաջին հաջողությունը դերասանի կարիերայում եկավ «Ամառային անձրևը» ֆիլմից հետո, բայց իսկական բերկումնային պահը եղավ 2012 թվականին, երբ Մարիոն մարմնավորեց «Աջ էին 3 մետր երկնքից վեր» ֆիլմում։ Ֆիլմը մինչ օրս մնում է աշխարհի ամենահայտնի կինոնկարներից մեկը։ Իսկ Մարիոն դարձավ համաշխարհային աստղ և նվաճեց կանանց սրտերը ամբողջ աշխարհում։ Բաժանորդագրվիր մեր էջին ավելին իմանալու համար։ Նկարահանումներին մասնակցելու համար գրանցվեք մեր կայքում՝ 3w.individuum.am։